Բարոս Էլիկոյ եղբայրներ ջան, եկեք շարունակենք Հռոմեացիս 12-րդ համարը, ինքը շատ մեծ ծավալ ունի, որովհետև խոսքը վերաբերվում է Աստծո կամքին, եւ տեսեք, օրինակ առաջնային մենք տեսանք, որ այս հատվածը երբեք չի խոսում, որ հավատացյալները պետք է նոր քննեն, զննեն, պրպտեն, թե որն է Աստծո կամքը։ Այն ուղղակի որպես Աստծո կամք մեզ հայտնված է ընդհանուր աստվածաշնչյան սկզբունքներով եւ ուղղակի պատվիրաններով, սակայն խնդիրը կայանում նրանում, որ եթե մեկը վերստին ծնունդ չունի, ինքը չի համաձայնվի այդ կամքի հետ։ Դրա համար մեր բառը, որ մենք կարդացինք դոկիմազով, որտեղ գրված է, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը բարին, կատարել եւ հաճելին, այս հատվածում ոչ թե առաքյալն ասում է քննեք, այսինքն ստուգ եք եւ փորձության ենթարկեք ամեն մի բան տեսեք Աստծո կամքն է թե ոչ, այլ ի նկատի ունի, որ հաստատեք այն, այսինքն տեսեք, մենք արդեն ունենք նոր բնություն եւ այդ նոր բնությունը մեզ տալիս է կարողություն համաձայնվելու եւ սիրով համաձայնվելու Աստծո կամքի հետ։ Հիմա առաքյալն ասում է եւ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքովը, այսինքն երբ որ վերևում նայեք առաջի համարում, առաքյալը մեզ կոչ անում երկրպագությունը մեր որպես մեր ընդհանուր կյանք, կենթանի զոհ դրվել Աստծո սեղանին, որպիսի Աստծուն հաճելի լինենք եւ սա մեր ընդհանրապես մեր ծառայությունն է, այսինքն մեր մտածելակերպով, հասկացողությունով ծառայությունը, սա է ձեր բանավոր պաշտոնը կամ բանական հասկացողությունով պաշտոնը ծառայությունը։ Հիմա որպեսզի սա ամբողջանա, առաքյալը հետագա փուլը ներկայացնում է եւ մի կերպարանվեք, այսինքն ինքը տալիս է հակաթեզիս, ինչին չնմանվենք եւ ինչին նմանվենք, որպեսզի մենք Աստծուն հաճելի լինենք։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ արդեն իսկ առաքյալն ասում է մի նմանվեք այս աշխարհի կամ այս դարաշրջանին, բարողակի այդպես է օգտագործում։ Եվ հակաթեզիս բերում է նմանվեք ձեր նորոգված մտքին, այսինքն մեր միտքը արդեն Աստված ճանաչությունից արտադրված կա Աստծո կամքի հասկացողություն։ Հիմա, քանի որ մենք ունենք արդեն նոր բնություններ, որը մեզ տալիս է կարողություն, մեր վեկտորը ուղղված է դեպի սրբանալը։ Դրա համար մենք ասում ենք վերստին ծնվածի եւ վերստին չծնվածի տարբերությունը հենց նա է, որ մեկը մեղքի գերի է, իսկ մեկը մեղքի գերությունից ազատված է։ Մեկը արդարության ծառայ է, իսկ մեկը մեղքի ծառայ է։ Այդտեղ ծառայ բառը 4 բառն է։ Հիմա տեսեք, եւ այս առումով առաքյալը ասում է մի կերպարանվեք, այլ կերպարանվեք, այսինքն նմանվեք ձեր մտքի նորոգության։ Հիմա մեր միտքը նորոգվել է Աստծո խոսքով, Աստված ճանաչությունով, առաքյալն առավել շեշտում է, որ հաստատեք այն կամքը, որը ձեզ հայտնված է, հաստատեք կամ համաձայնվեք այդ կամքի հետ, որ դուք որպիսի որն է կատարյալը, հաճելին եւ բարին, այսինքն համաձայնվեք այդ Աստծո կամքի հետ։ Սրա մասին է խոսքը։ Այստեղ ոչ թե մենք չգիտենք կամքը պետքա գտնենք, այլ արդեն մեզ հայտնված կամքի հետ պետքա համաձայնվենք, հաստատենք այն։ Սա առաջնայինն է, որ մենք նայեցինք, որտեղ ամեն անգամ երբ որ ես Ձայնագրությունը մի հատվածի շուրջ հերթականության մեջ եմ դնում, փորձում եմ նաև որոշակի սկզբունքների մասին ասեմ շահկապը, որպեսզի կարողանանք պահպանել։ Երկրորդը, մենք տեսանք, որ Աստծո կամքը մեզ հայտնված է եւ պետքա զանազանենք այդ կամքի մեջ նախասահմանված կամքը, ասում կամ նախասահմանության կամքը եւ բարոյական կամքը։ Նախասահմանված կամքը դա Աստծո արքայության բոլոր փուլերն են, որի մասին Աստված մեզ ամբողջական չի հայտնել։ Որոշ գլոբալ մեծ դարաշրջանների մասին մեզ հայտնել է հակաքրիստոսի, Հազարեմիայի, որոշակի քրիստոնյաների հալածանքի, այսինքն մեծ նեղության, որը հրեաների շրջանում է, որոշ բաներ մեզ հայտնված է, այսինքն նախասահմանված կամքից։ Օրինակ մենք ընթերցեցինք հատվածներ, որտեղ Հիսուսը շեշտում է, որ նույնիսկ ձեր գլխի մազերը հաշված է, կամ երկու ճնճղուկը, որ ընկնում են, որ ձեր որևէ մեկը դրա մասին չի մտածում, Աստծո մոտ դա առանց հոր կամքի չի ընկնում երկրի վրա։ Այսինքն Աստված մանրամասը, ամենամանրամասը կերպով հսկում է կյանքի վրա ընթացքը process-ը։ Սա նախասահման, այսինքն սա Աստծո արքայությունը ինչպես պիտի Աստված ստանա իր նախասահմանությունը, նախորոք որոշած ամեն ինչը ինչ որ պիտի կատարվի երկրի վրա։ Սա մասին չի, որ մենք պետքա քննենք եւ գտնենք։ Սա առանց մեր կատարելու այս կամքը ինքնըստինքյան Աստված այն կատարում է, օգտագործելով բոլոր ագենտներին, նաև մարդուն, նաև հավատացյալներին, նաև անհավատներին։ Ամեն ինչ օգտագործելով Աստվածի վերջո ստանալու է։ Եթե սա չլիներ, նշանակում է Աստծո արքայությունը չերել լինի։ Ուրեմն սա նախասահմանված կամք է, պետքա զանազանենք բարոյական կամքից։ Սա չի պահանջում մեզանից Աստված, որ մենք գտնենք եւ պրպտենք, գտնենք ինչ է նախասահմանե Աստված։ Այնինչ մեզ հայտնված է նախասահմանության մասին, այսինքն Աստծո ծրագրի մասին, մտահղացման մասին, մեզ հայտնել Աստված, ինչը որ գտել է, որ կարիք կա, որը մեր մեջ արտադրում է հույս, այսինքն սпасել Քրիստոսին։ Հիմա եւ այսինքն անորոշության մեջ չի լեր, ինչի համար այս թագավոր եկավ ինչի, բայց ընդհանուր գլոբալ կարևոր մանրամաս հատիկներ, թե ինչա լինելու իմ կյանքը, Աստված ինչպես է ինձ օգտագործելու, դրա մասին Աստված ինչ չի հայտնել։ Սա կարևոր է։ Ուրեմն մենք սա չենք փնտրում,
այլ առավել Աստված մեզ հայտնել է իր բարոյական կամքը եւ սա է մեզանից պահանջում։ Դրա համար մենք կարդացինք 2-րդ Օրինաց 29:29, եկեք նորից ընթերցենք եւ արդեն շարունակենք։ Տեսեք, 2-րդ Օրինաց 29:29 ծածուկ բաները մեր Եհովա Աստծո համար է։ Ծածուկ նշանակում է ծածկված, այսինքն դա Աստված ունի կամք, բայց այն ծածկելը։ Բայց հայտնված բաները մեզ եւ մեր որդկանց համար է եւ անմիջապես եւ հավիտյան, որ այս օրենքի եւ ամեն խոսքերը կատարենք, այսինքն տեսնում ենք, որ հայտնվածը վերաբերվում է օրենքին, պատվիրաններին, որ այս խոսքերը մենք կատարենք։ Դա վերաբերում է մեզ եւ մեր երեխաներին, այսինքն մեզ եւ մեզանից հետո եղած սերունդին, որպեսզի այս օրենքի խոսքերը կատարենք։ Իսկ ծածկված բաները դա Աստծո նախասահմանված մտահղացումն է, որ Աստված իրականացնում է առանց մեզ հայտնելու, դրա մասին պետք չի որ մենք գտնենք։ Այսինքն սա ուղղակի ցույց է։ Հիմա մեր արդեն նախորդ ձայնագրության մեջ, արդեն հիմա որ մենք կանադառնանք, մենք պետքա զանազանենք։ Ուրեմն մենք հասկացանք, որ կարիք չունենք մենք նորից պրպտելու Աստծո նախասահմանված կամքը, որը մեզ հայտնված չի, այլ մեզ ուղղակի Աստված տալիս է բարոյական կամքը, եւ շատ կարևոր է, որ մենք մեր աստվածաճանաչությունը եւ որ հոգեվոր կյանքը, որը պիտի փառավորի Աստծուն, ամբողջացած լինի Աստծո բարոյական կամքի ամբողջական ճանաչումով։ Այսինքն Աստծո բարոյական կամքի ճանաչողությունն է, որ իմ կյանքում ինձ Քրիստոսին է նմանեցնում։ Պետք է հասկանալ, նախասահմանված կամքը չի, որ ես Քրիստոսին նմանվում եմ, այլ բարոյական կամքը, այսինքն բարոյական կամքը այն հատկություններն են, որոնք արտահայտվելով նմանվում եմ ես Քրիստոսին, որտեղ Քրիստոսն էլ նույն այդ հատկություններն ուներ, ինչ որ ինքը հայտնում է մեզ իր բարոյական կամքի մեջ։ Սրա համար շատ կարևոր է։ Հիմա եկեք անդրադառնանք այս բաժնին։ Եվ այսպես Անդրադառնալով Աստծո բարոյական կամքին, մենք կնենք մի քանի հատկություններ, որը կապված է Աստծո բարոյական կամքի հետ։ Եվ իմիջիայլոց շատ կարևոր սկզբունքների կանդրադառնանք, որոնց մասին միգուցե հավատացյալները շատ անգամ չեն մտածում, բայց իրենց կյանքում խնդիրները առաջ է գալի հենց այդ հատվածներից։ Տեսեք, առաջնային շատ կարևոր է, որ մենք կարողանանք հասկանալ, որ բարոյական կամքը, որ Աստված հայտնել է մեզ, այն ու կա հայտնված որպես ուղակի պատվիրանների եւ օրենքի միջոցով ուղակի հայտնված։ Օրինակ, մի շնանար, մի սպանիր, մի գողացիր, այստեղ պետք չի մենք պտենք եւ մտածենք ինչ է նշանակում մի շնանար։ Ուղակի նշանակում է ամուսնական օղակներից դուրս որևէ ինտիմ հարաբերություն պետք չի, եւ սա ոչ միայն սա, բայց այլ առավել նաեւ սկզբունքների միջոցով հայտնված։ Օրինակ, առաքյալը մեզ հայտնում է նաեւ, որ պետք չի նայենք մի բանի վրա, որը մեր կյանք կարա բերի գայթակղություն կամ դուր բացի մեղքի համար։ Տեսեք, առաջնայինը կա պատվիրանների միջոցով հայտնված Աստծո բարոյական կամքը, ուղակի այն հայտնված։ Ուղակի մենք լսում ենք, որ Աստված ասում է՝ մի արեք սա, կոնկրետ երևույթը, եւ կա, որ բարոյական կամքը մենք գտնում ենք Աստծո սկզբունքներից, Աստվածաշնչյան խոսքի սկզբունքներից մենք այն խաղում ենք։ Օրինակ, մի քանի հատվածներ մենք կարանք այսպես նայենք։ Օրինակ, երբ որ անդրադառնանք Աստծո խոսքին, Աստվածաշունչը ուղղակի մեզ չի ասում՝ մի նայեք պոռնոգրաֆիկ ֆիլմեր։ Չկա այդպիսի պատվիրան։ Ինչի՞, որովհետև գոյություն չի ունեցել այդ ժամանակ եւ ինտերնետը, եւ ֆիլմերը, եւ գոյություն չի ունեցել հեռուստացույցը կամ պրոյեկտորները, չեն եղել։ Հիմա դրա համար չկա այդպիսի պատվիրան։ Մենք չենք կարող ասենք, քանի որ չկա այդպիսի պատվիրան, մի նայեք պոռնոգրաֆիկ ֆիլմեր, ուրեմն մենք կարանք նայենք, չենք կարող, որովհետև կա սկզբունքներ, որը արգելում է մեր կյանքում այդ երևույթ։ Օրինակ, մի նայ ամեն ով որ նայում է մի կնոջ ցանկանալու համար իր սրտում մեղք գործեց։ Այսինքն մենք տեսնում ենք, որ արդեն իսկ կա պատվիրան կամ ինչն է աշխարհը, մի նմանվեք այդ աշխարհին, մի սիրեք այդ աշխարհը, ինչն է աշխարհում, աչքերի ցանկությունը, մարմնի ցանկությունը, այս կյանքի ամբարտավանությունը, այսինքն ձեռք բերել այս կյանքում փառք, տեսնում եք, այսինքն կատարելով ցանկությունը աչքերի ուզած եւ հասնելով դրան եւ նաեւ մարմնի ցանկությունը կատարելով անդադար։ Այսինքն եւ Աստծո փառքը եւ մարդկային փառք վերագրել քեզ։ Սա նույնպես պատվիրան է, բայց սա ոչ ուղակի, սա ուղակի աստվածաշնչյան սկզբունքներից մենք խաղում ենք։ Այսինքն եթե հարցը վերաբերում այդ պոռնոգրաֆիկ ֆիլմերին, մենք հասկանում ենք, որ այն մեզ որպես ուղակի պատվիրան չկա, բայց կա սկզբունքներ, որոնք արգելում են, որպեսզի մենք դրանով զբաղվենք։ Սա առաջնային պետք է ասենք, ուրեմն զանազանել է պետք, այսինքն բարոյական կամքի մասին խոսելուց պետք է ուղակի հասկանանք, կան ուղակի պատվիրաններ եւ կան բարոյական կամքը մենք խաղում ենք ուղակի պատվիրաններից եւ նաեւ խաղում ենք աստվածաշնչյան սկզբունքներից։ Մի քանի օրինակներ ես կանրադառնամ եւ կանրադառնամ այս հատվածների ծայրահեղություններին, ինչը կարա մեզ մղի ծայրահեղությունների։ Ես մի քիչ ավելի կանրադառնամ նաեւ ուղակի պատվիրաններ, օրինակ տեսեք, Հիսուս Քրիստոսը, երբ որ Մատթեոս 7-ում խոսում է, ասում է, որ ամեն ինչ Տեր ասողը չի մտնի երկնքի արքայություն, ուշադիր նայեք։
Ամեն ինչ Տեր ասողը չի մտնի, այլ իմ հոր կամքը կատարող։ Եվ եթե դուք ուշադիր լինեք այդ հատվածում ինչ է նշանակում իմ հոր կամքը կատարող, ամբողջ այդ հատվածը խոսում է այդ մասին։ Ինչ է նշանակում ամեն իմ հոր կամքը կատարող։ Այդ հատվածում հոր կամքը կատարողը օրենքի գործերը կատարելը չի, այլ Քրիստոսը ուղղակի խոսում է, որ ամեն ով որ ինձ կընդունի, որտեղ հոր կամքը այդ հատվածում Քրիստոսին որպես Մեսիա ընդունելն է։ Եկեք նայենք այդ հատվածը։ Սա ուղղակի պատվիրան է ասում Քրիստոսը, տեսեք։ Տեսեք, եթե անդրադառնանք մի քիչ վերևի հատվածում 19:7 գլխի, ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, կտրվում է եւ կրակի մեջ գցվում։ Ընդհանրապես Մատթեոսի ավետարանում արդեն 4-րդ գլխից առաքյալը սկսում է Հովհաննես Մկրտիչի, այսինքն 3-ից, սկսում է ավելի ցույց տալ, որ ոչ միայն ապաշխարությունը, այլ Քրիստոսին ընդունելն է կարևոր։ Այսինքն, երբ որ Հովհաննես Մկրտիչը մարդկանց մկրտում ապաշխարության մկրտությունով ցույց է տալիս, ասում, ահա Աստծո գառը, այսինքն գալիս է մեկը, ում ձեռքում է ինչը, եւ քաղելու, եւ կրակը գցելու, եւ նաեւ հոգով մկրտելու։ Այսինքն այստեղ պետք է հասկանանք, խոսքը վերաբերվում է փրկելուն եւ նաեւ դատելուն, այսինքն այն Քրիստոսին է տրված։ Դրա համար, այսինքն այստեղ ոչ թե Աստծո օրենքը կատարելն էր մեզ փրկում, այլ Քրիստոսին ընդունել որպես փրկիչ, որպես խավություն։ Սրա համար ասում է, ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, ո՞րն է այդ ծառը, որ բարի պտուղ չի բերում։ Այն ծառը, որը խոսում է Աստծո խոսք, որը խոսում է Աստծո պատվիրաններ, բայց մերժում է Քրիստոսին, այն կտրվում է։ Եվ ասում է, ուրեմն իրենց պտուղներից ճանաչեք նրանց, նրանք կխոսեն, բայց չեն անի, խոսեն Մեսիայի մասին, բայց կոնկրետ Մեսիան եկած չեն ընդունի։ Եվ այստեղ է ոչ թե ամեն ինչ Տեր, տեսեք, արդեն անդրադառնում է իր անձին, ոչ թե ամեն ինձ Տեր ասողը կմտնի երկնքի արքայություն, ոչ թե ամեն ինձ Տեր ասողը։ Այսինքն երկնքի արքայություն մտնում է Քրիստոսին Տեր ասողը, բայց ոչ բոլոր Տեր ասողները, այլ այն Տեր ասողները, որոնք Քրիստոսին Տեր ընդունում են իրականում։ Տեսեք, ոչ թե ամեն ինչ Տեր ասող, այստեղ Քրիստոսը չի ասում, որ Տեր ասողը չի մտնի երկինք, այլ Աստծո օրենքը կատարողները։ Դա չի ասում։ Ասում է ոչ ամեն ինչ Տեր ասողները կմտնեն երկինք, արքայություն, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքումն է։ Շատերը կասեն ինձ այն օրը, տեսեք, նորից ինձ այն օրը, չէ որ քո անունով, կասի ես ձեզ չեմ ճանաչել կամ չեք եղել ընտրված։ Այսինքն այստեղ ճանաչել բառը յադա բառն է, եբրայ, որը ասում է ես ձեզ չեմ ընտրել, ես ձեզ չեմ կանչել։ Դուք արել եք իմ անունով, բայց ձեր կամքից մղած, այսինքն իմ հետ կապ չեք ունեցել։ Հիմա տեսեք, այստեղ խոսքը հենց նա է, որ Հիսուսը ցույց է տալի ամեն իմ հոր կամքը կատարող, ուղղակի ամեն ինչ Տեր ընդունողը կմտնի երկնքի արքայություն։ Այստեղ ուղղակի պատվիրան է եւ կա որ ոչ ուղղակի է, այսինքն մենք սկզբունքներից ենք անում։ Մի քանի հատվածներ կնայենք այդպես։ Տեսեք, մի քանի կոնկրետ պարագաներ, որ մեր կյանքում կան, որոնց մասին մենք Աստծո բարոյական կամք որպես խաղում ենք սկզբունքներից։ Նորից եկեք քիշենք ինչի մասին ենք խոսում։ Կա պատվիրան ուղղակի հատվածի մեջ, դուք կարող տեսնեք, որ ուղղակի պատվիրան կա։ Այս բանը մի արեք կամ այս բանը արեք։ Եվ կա մեր կյանքում երևույթներ, որոնց մասին ուղղակի պատվիրաններ չկան, ըստ որի պատճառը դարաշրջանն է։ Այսինքն կոնկրետ այն երևույթը, որը հիմա կա մեր կյանքում, այն դարաշրջանում, որ Աստվածաշունչը գրվեց, այդ ժամանակ դա չկար։ Դրա համար մենք խաղում ենք արդեն բարոյական կամքը նաև սկզբունքներից։ Օրինակի համար մենք արդեն ասացինք պորնոգրաֆիա ֆիլմերը կամ օրինակ ծխախոտի մասին։ Ծխախոտի մասին չկա ուղղակի պատվիրան, բայց կան սկզբունքներ։ Պողոս առաքյալը շատ մանր է խոսում այս մասին Կորինթոսի եկեղեցում, Եփեսացի եկեղեցում։ Օրինակ, չկա ուղղակի ծխախոտի պատվիրան, մի ծխեք ծխախոտ, այն մեղք է, բայց կա պատվիրան, որ մենք հավատացյալները շատ բան կարա մեզ համար լինի օրինավոր, վաճառվի, օրինավոր լինի, բայց այն չլինի օգտակար։ Տեսեք, այն խաղված սկզբունք է։ Ծխախոտը մենք գիտենք, որ վնասակար է մեր առողջությանը։ Երկրորդ, մենք գիտենք, որ մեր առողջությունը մերը չի, այն մեզ չի պատկանում մեր մարմինները, այն Քրիստոսի համար տաճարներ են, այսինքն որտեղ բնակվում Աստծո հոգին։ Այսինքն որոշակի սկզբունքներից արտադրում է, որ ծխախոտը արգելած է, այսինքն Աստվածաշունչի սկզբունքները Աստվածաշունչը արգելում են ծխախոտը։ Ինչի՞, որովհետև այն կարա լինի օրինավոր, բայց ոչ օգտակար։ Այն կարա լինի օրինավոր, բայց ինձ գցի իր ազդեցության տակ կամ իր իշխանության տակ, ինձ բերի կապվածության։ Այսինքն չկա ուղղակի պատվիրան մի ծխեք, բայց կան սկզբունքներ, որոնք մեզ արգելում են այդ երևույթը մեր կյանքում։ Հիմա տեսեք, ես չեմ ուզում արագ խոսեմ, որովհետև դրանք շատ կարևոր են, որովհետև այստեղ նաև այս դաշտում շատ հաճախ առաջանում է ծայրահեղությունները։
Ինչն է ծայրահեղություն, որովհետև մի քիչ մենք կանադառնանք, որ այս սկզբունքներից Աստվածաշնչյան, որից քաղում ենք նաև բարոյական կամքի որոշ մաս, այդ սկզբունքներից կա մի վտանգ, որ շատ հաճախ մենք հավատացյալներս մեր անձնական կյանքի համար կարանք մեզ համար վերցնենք որոշակի սկզբունքներ, բայց դրանք ունիվերսալ չեն բոլոր մարդկանց համար։ Օրինակ, ես կարամ ինձ համար, օրինակ գրված չի հեռուստացույց մի նայեք, ճիշտ է, այն մեղք չի, բայց ես կարամ իմ կյանքի համար վերցնեմ մի սկզբունք, որտեղ ես ինքս որոշեմ, որ հեռուստացույց չեմ նայելու կամ հեռուստացույց չեմ ունենալու իմ տանը։ Ես ինքս կարամ, ինչի, զգուշանալով, որովհետև ես շատ տեսնում եմ, որ հեռուստացույցը կարա գայթակղություն առաջացնի։ Կարա ես տունը չլինեմ, ինչ որ մեկը միացնի եւ նայի մի բան, որը վնասի իրեն։ Այսինքն, սա մի սկզբունք է, որ ես կիրառում եմ իմ անձի համար։ Սա անձնական մեր սկզբունքներն է, որ հոգևոր զգուշության, հոգևոր պաշտպանության համար ամեն անձ կարա ինքը իր համար այդ սկզբունքը վերագրի, Աստվածաշնչից քաղի այս հատվածները։ Սա կարևոր է եւ հիմա մի քիչ ես առաջ ընկա, բայց այդ սկզբունքները, որը ես ինձ համար դրել եմ որպես անձնական հոգևոր սկզբունքներ, ես չեմ կարող այդ սկզբունքները պարտադրեմ բոլորին, ասեմ, որ սա ունիվերսալ Աստծո պատվիրանն է, մի արեք։ Ճիշտ հասկացեք ինչի մասին է խոսքը։ Ես չեմ կարող բոլոր եկեղեցուն ասեմ, ով որ տունը հեռուստացույց ունի, մեղք կա գործում։ Ընկալում եք։ Բայց ես ինքս ինձ համար այդ սկզբունքը կարամ հոգևոր կիրառեմ եւ հանեմ իմ տնից հեռուստացույցը։ Սա իմ հոգևոր տկարությունից ելնելով, իմ հատկությունները լավ ճանաչելուց ելնելով, ես կարամ դա որպես սկզբունք իմ կյանքում կիրառեմ, բայց ես չեմ կարող այն ներկայացնել որպես Աստծո պատվիրան ուղղակի։ Տեսնում եք։ Ես կարամ եղբորս քրոջը զգուշացնեմ, ով հեռուստացույց ունի, բայց ես չեմ կարող նրան ասեմ, որ դու մեղք ես գործում, որտեղ այսպիսի պատվիրան կա հեռուստացույց մի նայեք։ Ճիշտ ընկալեցիք ինչի մասին է խոսքը։ Օրինակ, չկա թմրանյութի մասին ուղղակի պատվիրան, բայց մենք գիտենք, որ կա պատվիրան, որ ցույց է տալի, որ մեր անոթները, այսինքն մեր մարմինները, մեր անձերը սրբությունով պահենք։ Սրանք բոլորը կամ ասենք չլինենք որևէ մի բանի իշխանության տակ չընկնենք։ Այս ամենը կամ որևէ մի բան չանենք, որով կարա մեր տան ընտանիքի անդամը գայթակղվի։ Այսինքն սրանք բոլորը քաղված սկզբունքներ են։ Այսինքն տեսեք, բարոյական նորից, որպեսզի մենք հասկանանք ինչ ենք խոսում։ Մենք ասացինք, որ կա Աստծո կամքի վերաբերվող երկու կարևոր բաղադրիչ։ Դա նախասահմանված կամքն է, որի որոշ մասեր Աստված մեզ հայտնել է, բայց մենք այդ նախասահմանված կամքի ընդհանուր սկզբունքները չունենք, այլ մեզանից ծածկված է, Աստված մեզ չի ասում դա փնտրեք գտեք։ Դրանից մենք դուրս ենք գալիս, բայց Աստված կուզի, որ մենք գտնենք բարոյական կամքը, այն մեզ հայտնված է մեզ եւ մեր երեխաներին, որպեսզի այդ օրենքները եւ պատվիրանները պահենք։ Հիմա այս դաշտում, այսինքն արդեն հայտնված բարոյական կամքի, որի ակնկալիք ունի Աստված, որ մենք այն պիտի կատարենք, որպեսզի Քրիստոսը արտահայտվի մեր կյանքում, երկու սկզբունք կա ուղղակի պատվիրաններ եւ կա Աստծո խոսքից արտադրված սկզբունքներ, որոնք դառնում են մեզ համար նույնպես պատվիրաններ։ Մեր այս դարաշրջանում երևույթներ, որոնք այդ սկզբունքներից արտադրում մեզ զսպում են, որպեսզի մենք դրանց մեջ չլինենք։ Հիմա այս առումով օրինակ կարա լինի նաև գինի խմելը, շատ հաճախ եկեղեցիներում այս խնդիրը միշտ բարձրանում է։ Տեսեք, գինի խմելը, եկեք անդրադառնանք մի քիչ այս սկզբունքին, որտեղ շատ հաճախ ծայրահեղություն կարա առաջանա։ Երբեք Աստվածաշնչում չեք տեսնի ուղակի պատվիրան, որտեղ գրված լինի գինի ընդհանրապես մի խմեք կամ գինի մի խմեք, չկա։ Բայց մենք ունենք պատվիրաններ, որտեղ պատվիրաններ կամ սկզբունքներ, գինու մասին նկարագրված խոսքեր, որտեղից մենք տեսնում ենք, որ գինին կարա գայթակղություն առաջացնի, կարա մեզ մղի անառակության, կարա մեզ մղի մարմնավոր ցանկությունների։ Գինին ունի այդ հատկությունը։ Գինու նկարագրության հատվածների մեջ շատ հաճախ կարաք տեսնեք Աստվածաշունչը խոսում է գինու այդ հատկության մասին, ասում է մի նայի նրա ճլճլոցին, նրա եկող գույնին, քաղցրությանը, նրա համին, հոտին մի նայի, այն կարա գայթակղություն առաջացնի։ Այսինքն, բայց երբեք չեք տեսնի, որ Աստվածաշնչում կա ուղակի պատվիրան մի խմի գինի։ Հիմա ես կարամ այդ զգուշությունից ելնելով, քաղված սկզբունքներից ելնելով, ես ինքս ինձ ճանաչելով ինձ համար սկզբունք վերցնեմ եւ զգուշանամ ընդհանրապես արգելեմ ես իմ անձին գինուն մոտենալուց կամ գինի խմելուց։ Նորից, որպեսզի հասկանանք, ես ինքս կարամ ինձ արգելեմ, ես ինքս ինձ համար կյանքում սկզբունք վերագրեմ կամ սկզբունք որդեգրեմ, ես գինի չեմ խմելու ընդհանրապես։ Բայց սա սկզբունքն է իմ անձնական
ուղղակի պատվիրան Աստվածաշունչ չկա։ Ես չեմ կարող իմ անձնական սկզբունքը ներկայացնել որպես Աստծո պատվիրան։ Այստեղ խնդիր կլինի։ Այսինքն, տեսեք, ես կարամ տեսնեմ մի եղբայր, ով կարա օգտագործի խմիչք։ Ես կարամ նրան որպես եղբայր սիրով աղոթքով մոտենամ, ասեմ եղբայր, զգուշ եղի, որտեվ այն կարա վնասի քեզ։ Հոգևոր կյանքիդ վնասի, քո մասին վկայությանը վնասի, մյուսները նայելով գայթակղվեն։ Ես կարամ դա ասեմ, բայց ես չեմ կարող ասեմ մի խմի գինի, որտեվ գինի խմելով դու մեղք ես գործում։ Չեմ կարող ասեմ, որտեվ չկա պատվիրան ուղղակի։ Ընկալում եք, ես կարամ եղբորս զգուշացնեմ, ինչպես իմ անձին զգուշացրեցի եւ սկզբունք որտեգրեցի, բայց ես չեմ կարող եղբորն ասեմ արգելեմ մի խմի, ասելով որ Աստված թույլ չի տալի որ դու խմես, դա պատվիրան է։ Այստեղ խնդիր կլինի։ Տեսեք, շատ կարևոր է ասել, այսինքն չկա պատվիրան ուղղակի որ գինի չխմեն, բայց կա հատված, որ ասում է գինին կարող է դուր բացի այլ մեղքերի համար, անառակության, շնության, աշխարհասիրության, այսինքն ես կարամ հասկանամ, որ սա նույնպես ոչ ուղղակի պատվիրան է, բայց կա աստվածաշնչյան որոշակի սկզբունքներ, որ մեզ ասում են, որ այն վտանգավոր է։ Ճիշտ ընկալեցիք, ես ցույց տվեցի տարբերությունը։ Այսինքն գինու մասին կա ուղղակի պատվիրան, ոչ, կա սկզբունքներ, որ վնասակարությունը ցույց են տալի, այո։ Տեսնում եք, այսինքն այստեղ մենք պետք է զգուշանանք, այսինքն այս սկզբունքներից արտադրված բարոյական կամ կա ոչ թե ուղղակի պատվիրան։ Ուրեմն, հիմա գալով արդեն ոչ ուղղակի սկզբունքներին։ Ուղղակի մենք հասկացանք, որ ուղղակի պատվիրան կա՝ մի շնացիր, մի արա կամ արա այս բանը։ Հիմա գալով այս սկզբունքին, արդեն երբ որ աստվածաշնչյան սկզբունքներից են կապում, մի քանի կոմպոնենտներ նայենք, որը կարող է առաջացնել ծայրահեղություն։ Այսինքն, այս ոչ ուղղակի սկզբունքների պարագայում ամենակարևորը, որ մենք հատվածները ճիշտ տեսնենք։ Ճիշտ հերմենևտիկա օգտագործելով մենք ճիշտ տեսնենք հատվածը։ Օրինակ գինու հետ կապված։ Ես խոսում էի մի քրոջ հետ եւ տեսեք, քույրը տեսնելով, որ այդ հատվածում խոսքը գրված է մի արբենակ գինով, ըստ իր անկալման դա հասկացվել է, որ ընդհանրապես գինի մի խմեք։ Առաքյալը չի ասում, առաքյալ այդ հատվածում ուշադիր եղեք։ Օրենքը եթե հերմենևտիկայի կիրառեք, առաքյալը չի ասում, որ գինի մի խմեք, այլ Սուրբ Հոգի խմեք։ Չէ, ինքն ասում է մի լեցվեք, այդտեղ լեցվել բառը նշանակում է մի գտնվեք գինու ազդեցության տակ, այսինքն դա նշանակում գինովնալ։ Մի գինովցեք, տեսեք բառը գինովցեք, կարևոր է որ մենք զանազանենք գինովնալ բառը գինուց կամ գինի խմելը գինովնալուց։ Գինի խմելը դա գինի խմելն է, գինովնալը դա գինու ազդեցության տակ լինելն է։ Առաքյալը չի ասում գինի մի խմեք, ասում է մի գինովցեք, այլ Սուրբ Հոգով լեցվեք։ Այսինքն մի եղեք գինու ազդեցության տակ, այլ եղեք Սուրբ Հոգու առաջնորդության կամ ազդեցության տակ։ Խոսքը վերաբերում է ազդեցության։ Այսինքն առաջնային սկզբունքներից քաղված բարոյական կամքի համար շատ կարևոր է հատվածները ճիշտ տեսնենք, որովհետև հատվածների սխալ ընկալումը մեկնաբանությունը անձնական, այն կբերի ծայրահեղության։ Այս սա կարևոր սկզբունք է, որ մենք հասկանանք։ Օրինակ, տեսեք, հիմա մի քանի հատվածներ նայենք։ Օրինակ, ուղղակի պատվիրան, տեսնենք հիմա մի ուղղակի պատվիրան եւ հայմատական անենք սկզբունքներից։ Ուղղակի պատվիրան կա Քրիստոսով մեզ ասված։ Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեց է։ Ապաշխարությունը, մեր ապաշխարելը, մենք քաղում ենք սկզբունքներից, թե ուղղակի պատվիրան կա։ Ուղղակի եւ Քրիստոսը մի քանի հատվածներում ասում. ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է։ Չէ, եկեք անդրադառնանք։ Մարկոս 1:15։ Տեսեք, թե ժամանակը կատարվել է եւ Աստծո թագավորությունը մոտեցել է եւ անմիջապես ապաշխարեցեք, ուղղակի պատվիրան եւ հավատացեք ավետարանին, ուղղակի պատվիրան։ Ուղղակի պատվիրան։ Սկզբունքներից չենք արտադրում։ Կամ Հովանով 6:40։ Եվ սա է ինձ ուղարկողի կամքը, որ ամեն ով որ տեսնե որդուն եւ հավատա նրան, ուղղակի պատվիրան, ինչպես ես Մատթեոս 7-ում ասեցի, ոչ թե ամեն ինձ Տեր ասողը, այլ ինձ Տեր ընդունողը, իմ հոր կամքը, ո՞րն էր հոր կամքը, Քրիստոսին Տեր ընդունելը, Քրիստոսին Աստված ուղարկել էր, որպեսզի ընդունեն նրան որպես փրկության միակ նախասահմանված միջոց, ոչ թե օրենքի գործերով արդարանալը։ Եվ սա հակաթես էր փարիսեցիների եւ Քրիստոսին ընդունողների միջեւ։ Որդուն եւ հավատա նրան, հավիտենական կյանք ունենա եւ ես հետին օրումը կառուցանեմ նրան։ Ուղղակի պատվիրան, եւ սա է ինձ ուղարկող հոր կամքը կամ ինձ ուղարկողի կամքը, ո՞րն է ուղղակի կամքը։
որ ամեն ով որ տեսնե որդուն եւ հավատա նրան, հավիտենական կյանք ունենա։ Հայրը ուզում է, որ ձեզ հավիտենական կյանք տա, եւ սա է կամքը, որ ընդունեք Քրիստոսին։ Սա ուղղակի պատվիրաններն են, այսինքն տեսեք, առաջնային մենք հասկանում ենք, որ պետքա զգույշ լինենք հատվածների մեջ։ Սա առաջինը։ Հատվածները զգույշ լինենք, որպեսզի ճիշտ մեկնաբանելով, երբ որ մենք քաղում ենք աստվածաշան սկզբունքներից բարոյական կամք, ուղակի տեսնենք, կարևոր առաջնային զանազանենք ուղակի պատվիրանը եւ տեսնենք այդ հատվածը մենք ճիշտ ենք մեկնաբանում, թե ոչ հատվածի մեջ մենք ճիշտ ենք տեսնում սկզբունքը արտադրված, թե հատվածը սխալ մեկնաբանելով սկզբունքը ծայրահեղության ենք տանում։ Հիմա մյուսը, երկրորդը, տեսեք, ուղակի պատվիրան այլ սկզբունքներից արտադրված եւ նաեւ ուղակի Մատթեոս 28:19 Գնացեք եւ ավետարանը տարածեք բոլոր աշխարհին։ Ճիշտ է, գնացեք եւ քարոզեք ավետարանը, գնացեք եւ Քրիստոսի լուրը բոլորին տարածեք։ Ավետարանչությունը դա ուղակի պատվիրան է։ Այո, եւ ուղակի եւ նաեւ շատ սկզբունքներից տեսնում ենք, որ առաքյալ օրինակ ասում է, որ իմ կյանքը նվիրեցի ավետարանը տարածելուն։ Այսինքն մենք հասկանում ենք, որ եթե առաքյալը ուրեմն մենք բոլորս, որովհետև առաքյալը նմանվում է Քրիստոսին, եւ սա այն կարևոր պատվիրանն է, որ տրված է եկեղեցուն, որ եկեղեցին ավետարանը տարածի։ Սա շատ կարևոր է, նույնպես մենք հասկանում ենք, որ այն կա եւ ուղակի, եւ սկզբունքներն են մեզ ցույց տալիս սա։ Նորից անդրադառնանք ուղակի բարոյական կամքին։ Առաջի Թեսաղոնիկեցիս 4:3 Որովհետև սա է Աստծո կամքը, որը ձեր սրբությունը որ դուք ետ կենաք պոռնկությունից եւ ձեզանից ամեն մեկը գիտենա իր անոթը պահել սրբությամբ եւ պատվով։ Սա ուղակի պատվիրան է, որն է պատվիրանը, ուշադրի նայեք։ Մեր սրբությունը, այսինքն սուրբ լինելը, զատված լինելը, դա պատվիրան է, զատված լինել մեղքից։ Որ դուք ետ կենաք պոռնկությունից։ Պոռնկություն նշանակում է, այսինքն այդ դարաշրջանում Թեսաղոնիկեն, դա նույնիսկ Աստված պաշտության տարեր, օրգյան, երբ որ գնում են իրենց հեթանոս տաճարներ եւ զբաղվում են պոռնկությունով, առավել ինքն ասում է, որ դուք ետ կենաք պոռնկությունից։ Այստեղ ֆիզիկական պոռնկությունն է։ Սա չհամեմատեք պոռնոգրաֆիա նայելու հետ, որտեղ եթե պոռնոգրաֆիա նայելը դա սկզբունքներից արտադրված է։ Այստեղ ուղակի պատվիրանը պոռնկություն չանելը։ Հիմա բայց մենք տեսնում ենք նաև արտադրված սկզբունքներից, որ պոռնկություն անպայման չի անես ֆիզիկապես, այլ նաև կարաս քո սրտում պոռնկությունն անես։ Սա ուղակի պետք է հասկանանք զանազան։ Հիմա մենք խոսում ենք ուղակի պատվիրան։ Մի պոռնկացեք, պոռնկություն մի արեք։ Ձեզանից ամեն մեկը գիտենա իր անոթը սրբությամբ եւ պատվով պահելը։ Ոչ թե ցանկության կիրքերով, ուղակի պատվիրան։ Ցանկության կիրքերը ձեզ չառաջնորդեն, սա ուղակի պատվիրաններ են։ Տեսեք, այս ես ինչի եմ սա ցույց տալի։ Սրանք կան եւ ուղակի եւ կան սկզբունքներից արտադրված։ Կան սկզբունքներից արտադրված, որը մեզ ցույց է տալի։ Հիմա ես անդրադառնալ եմ ավելի խոր այդ սկզբունքներին, որպեսզի կարողանանք։ Դրա համար առաջնային կարևոր բանը հատվածները ճիշտ մեկնաբանելն է, ճիշտ հերմենևտիկա օգտագործել, որպեսզի ճիշտ տեսնել ինչ սկզբունք է դուրս գալի այդ հատվածից, որը կարող հանդիսանա մեզ համար բարոյական կամք։ Նույն Թեսաղոնիկեցիս արդեն 5-րդ գլխում, առաջի Թեսաղոնիկեցիս 18 համար ուշադրենք, նույնպես ուղղակի պատվիրան։ Տեսեք, ինչ է ասում առաքյալը. ամեն բանի մեջ գոհացեք, որովհետև սա է Աստծո կամքը ձեզ վրա Քրիստոս Հիսուսում։ Ամեն բանի համար կամ ամեն բանի մեջ գոհ եղեք, որովհետև սա է Աստծո կամքը։ Տեսնում եք, այն շեշտակի է, ուղղակի դա է Աստծո կամքը, որ դուք ամեն ինչի, ամեն պարագաների մեջ գոհանակ, եւ սա գալիս է հասկացողությունից, որ Աստված ողորմած է ձեր հանդեպ, որ Աստված հսկում է ձեր կյանքը, առանց Աստծո կամքի որևէ մի պարագա, որևէ մի մարդ չի գա ձեր կյանք, դա Աստծո կողմից դրված է, որտեղ ամեն բան բարի գործակից է նրանց, որ Աստծուն սիրում են, որ կանչված են Քրիստոսին նմանվելու նախասանություն։ Այսինքն տեսեք, սա նույնպես ուղղակի պատվիրան է։ Եվ անմիջապես հետևից, տեսեք 18 նորից, ամեն բանի մեջ գոհացեք, որովհետև սա է։ Եվ մի քիչ վերև որնեք, ամեն ժամանակ ուրախ եղեք, ուղղակի պատվիրան է։ Անդադար աղոտ կարեք, ուղղակի պատվիրան է։ Տեսնում եք, որպես ամեն բանի մեջ գոհացեք, որովհետև սա է Աստծո կամքը ձեր վրա Քրիստոսում, հոգին մի հանգցնեք, մարգարեությունները մի անարգեք, սրանք ուղղակի պատվիրաններ են։ Բայց այստեղ կա նույնպես, որպեսզի կարողանանք զգուշություն անենք, որովհետև արդեն իսկ ճիշտ հերմենևտիկա օգտագործելով ամեն կերպ չար բանից հեռու կացեք, աստեն սա սկզբունքային սկզբունք, ամեն կերպ չար բանից, մենք պետք է զանազանենք, իսկ այդ չար բանը որն է, արդեն կիրառում ենք ուրիշ
Որնաչարը, ինչը որ բարին չի, ինչ որ Աստծուն հաճելի չի, եւ դա քաղում ենք նույնպես սկզբունքներից։ Կամ մարգարեությունները մի հանգցնեք, ի նկատի ունի մարգարեությունը, որը որ այդ առաջի դարում, երբ որ եկեղեցին ստանում էր այդ մարգարեությունը, ինչպես վարվեն եկեղեցում, մի հանգցեք, մի արհամարեք այդ մարգարեությունները։ Սա չի վերաբերվում 5 կտակարանի մարգարեություններին, այլ կոնկրետ, երբ որ առաքյալները հայտություն են ստանում, եկեք մի քիչ սրա մասին խոսենք, որտեղ շատերի մոտ սա մի քիչ սխալ ընկալում ունի։ Տեսեք, գոյություն ունի մարգարեություն 5 կտակարանի եւ նոր կտակարանի։ Նոր կտակարանի ասելով մենք չենք խոսում այս դարաշրջանում արդեն մարգարեությունների մասին, որովհետև Աստվածաշնչյան սկզբունքները, որից քաղում ենք բարոյական կամք, արդեն ամբողջացած են։ Աստվածաշունչը օրեցօր չի ավելանում այդ դարաշրջանում, որի մասին մենք հիմա կարդում ենք, այն ժամանակ դեռ ավելանում էր, որովհետև առաքյալը 4 գլխում հայտնելու է, որ ինչ է նշանակում հափաշտակություն, երբ այն լինելու, ինչից առաջ, երբ պիտի գա անօրինության որդին։ Նրանք դեռ չգիտեին, դա Աստված հայտությունով դեռ հայտնում էր նրանց։ Այսինքն Պողոսի միջոցով այդ առաջի դարի եկեղեցու մարգարեներից էին Շիղան, Սիղանոսը, Պողոս առաքյալը, Նիգերը, Բարնաբասը, նրանք մարգարեներ են։ Ինչ մարգարեներ էին նրանք։ Մարգարեություն ասելով մենք հասկանում ենք, որ մարգարե չի նշանակում ապագա գուշակող, ապագա ասող։ Մարգարեները մի քանի տիտղոս ունեն։ Կան մարգարե, որը ուղղակի գալիս էր Իսրայելի մոտ եւ ցույց է տալի Իսրայելը ինչ մեղքի մեջ է, այն տեսանողն էր, այսինքն զգուշացնում էր Իսրայելին, որ դուք մեղքի մեջ եք։ Սա մարգարեության մի կերպ է։ Կար մարգարե, որ ուղղակի խոսում էր ապագայի մասին, Աստծո արքայության կամ որոշակի փուլերի մասին, կամ ինչա լինելու ձեզ հետ, կամ ինչա լինելու այս ազգի հետ։ Այսինքն սա ապագայի մասին մարգարե էր, կամ փրկությունը ում միջոցով է լինելու, ինչպես է լինելու։ Սա մարգարեություն էր ապագայի մասին, եւ կար մարգարե, որը ուղղակի Աստծո կամքն էր հայտում կոնկրետ ժամանակին Իսրայելի ժողովրդին, բայց արդեն նոր կտակարանի շրջանում մենք տեսնում ենք, որ 5 կտակարանում, քանի որ հայտնված չէր եկեղեցու շրջանի մասին, օրինակ երբ որ Աստված Դանիելին խոսում է 77-յակի մասին, 69 յոթնյակից հետո տարածք ենք տեսնում, որ Քրիստոսը չեղավ Իսրայելի համար որպես թագավոր, եւ տեսնում ենք, որ չկա, եւ վերջի յոթնյակի մասին ենք խոսում։ Այսինքն չկա եկեղեցու շրջանը։ Դրա համար, երբ որ եկեղեցին հաստատվեց, որը հաստատվեց Սուրբ Հոգով եւ Քրիստոսի վրա եւ Քրիստոսը գլուխն է այդ եկեղեցու, այս շրջանի համար մենք տեսնում ենք, որ Պողոս առաքյալը ունի նույնիսկ շատ հայտնություններ եւ առաքյալը նույնիսկ ասում այդ հայտնությունների համար ինձ ծակոց տրվեց, որ չհպարտանամ։ Սա Աստծուց կոնկրետ դարաշրջանի եկեղեցու շրջանի համար այդ հայտնություններն էին եւ մարգարեներ, այդ նոր կտակարանի մարգարեներ, որոնք հիմք են հանդիսանում եկեղեցու, որ Եփեսացիս թուղթն ասում է մարգարեների եւ առաքյալների հիմքի վրա, սա այդ մարգարեներն են։ Հիմա այդպիսի մարգարե չկա, սիրելիներս։ Ինչի՞, որտեղ նրանք արդեն հիմք են։ Կա այսօր մարգարե, որ հիմք կարա դառնա եկեղեցու։ Չկա։ Դրա համար խոսքը ամբողջացած է, դա եկեղեցին, քանի որ 5 կտակարանում հայտնված չէր, այդ դարաշրջանի համար որոշակի մարգարեներ տվեց, որոնք ինչ էին անում, ցույց էին տալի, թե ինչպես, օրինակ Պողոս առաքյալը այդ մարգարեներից, տեսեք ինքը երկու սկզբունք ունի, ինքը վերցնում էր 5 կտակարանի, օրինակ դաշտում աշխատող Եզիդունչը մի կապ, եւ այն կիրառում էր կոնտեքստուալիզացիա էր անում, նոր կտակարան եկեղեցու մեջ, ասում էր ավետարանում ծառայողներ թող ավետարանից օգտվեն։ Տեսնում եք, ավետարանում ավետարանը որպես դաշտ ծառայողներ, ավետարան տարածող ավետարանից օգտվեն։ Սա առաջինը ինչ էր անում այդ մարգարեն Պողոս առաքյալը, եւ 5 կտակարանի սկզբունքներն էր վերցնում եւ կիրառում եկեղեցու կյանքում, եւ նաեւ ստանում էր հայտնություն հափշտակության մասին, մյուս մեր մարմինը ով է հափշտակվել, ով է մնալու, այսինքն շատ որոշակի փուլերի մասին էր ինքը հայտում, չեմ ուզում որ սա չիմանաք սիրելիներ, սրանք նույնպես մարգարեներ են, բայց հիմա արդեն Աստվածաշունչը ամբողջած եւ փակված է։ Սա նշանակում է նաեւ մարգարեությունները վերջացած են, այսինքն ամբողջ Աստծո կամքը հայտնված է, կարիք չկա թազա բաներ հայտնելու եւ մարգարե լինելու եւ դառնալ եկեղեցու հիմք։ Եկեղեցու հիմքը պատրաստ է, որի վրա աճում է եկեղեցին։ Սա մեկ։ Ինչի ես սա ասացի, տեսեք հատվածի մեջ ես տեսա, որտեղ մարգարե բառը դուք կարաք կարդաք, եւ որ գացա մարգարեությունները միանալ, ես ասում տեսեք ուղակի պատվիրանա, այո ինչ մարգարե կա, ասեք լսեմ, ոչ, ուշադիր պիտի լինեք ինչի մասին է խոսքը։ Ես ուղակի սա ասի, մյուսը, որպեսզի հասկանանք, այսինքն նույնպես տեսնում ենք կա, որպեսզի ամեն բանի մեջ գոհանանք, սա ուղակի պատվիրանա եւ նաեւ սկզբունքներից արտադրված։
Մեկ այլ հատված Ֆիլիպեցիս 1:29-ը, նույնպես ուղղակի պատվիրան եւ նաեւ սկզբունքներից արտադրված։ Ես ինչի եմ ասում ուղղակի պատվիրան, որտեղ մի քիչ արդեն կանդրադառնանք ավելի միայն սկզբունքներից արտադրված։ Բայց տեսեք, այստեղ մենք հիմա նայեցինք ուղղակի պատվիրան եւ ուղղակի պատվիրան եւ սկզբունքներով եւ ուղղակի պատվիրանով ասված մի բարոյական կամք եւ նաեւ սկզբունքներից արտադրված այդ նույն բարոյական կամքը, այսինքն այնքան ճոխատալի Աստված բարոյական կամքը, որ մենք չենք կարող ասենք, վա չեմ գտել այդ պատվիրանը։ Ամբողջ Աստվածաշունչը օրինակի համար մենք Ֆիլիպեցիս 1:29-ում նույնիսկ ունենք պատվիրան, որ Քրիստոսի չարչարանքներին պետք է հաղորդ լինենք։ Եկեք անդրադառնանք Ֆիլիպեցիս 1:29-ը։ Եվ ձեզ Աստվածանից այդ շնորհքը եղավ Քրիստոսի համար ոչ միայն հավատալ նրան, այլ նրա համար չարչարվել են։ Ուղղակի պատվիրան, Աստված շնորհք արել, որ դուք նրա անվան համար չարչարվեք։ Նույն պատերազմ ունենալով, որ ինձանում տեսաք եւ հիմա ինձանից լսում եք։ Այն պատվիրան եմ ձեզ տալի, որ սա Աստծո շնորհք է եղել ձեզ, որ Քրիստոսի անվան համար չարչարվեք։ Ոչ միայն հավատալ Քրիստոսին, այսինքն Աստված իր շնորհքը տվեց ոչ թե միայն հավատաք, որ նա, այսինքն շնորհքով է հավատքը, եւ նաեւ շնորհք տվեց, որ չարչարվեք այդ հավատքի պատճառով։ Տեսեք, սա կարևոր պատվիրաններ։ Այսինքն ուղղակի մենք ինչ ենք տեսնում։ Մեզ տրված է Աստծո կամքը եւ այդ կամքի մեջ մեզ հայտնված է, որ մենք պետքա չարչարվենք նաեւ նրա անվան համար։ Եվ սա է կատարյալը, հաճելին եւ բարին։ Այսինքն դրամա առաքյալները, երբ որ ծեծվեցին, հիշում եք, երբ որ ծեծվեցին Քրիստոսի անունը դավանելու համար, գործ առաքելություն, ուրախացան, գոհություն տվեցին։ Տեսեք, պատվիրաններն են կատարում։ Ամեն ինչի համար գոհացեք, երանի ձեզ, որ ձեզ կհալածեն իմ անվան համար, ոչ միայն շնորհք եղավ, որպեսզի հավատաք, այլ նաև չարչարվեք դրա համար։ Սա ուղղակի պատվիրան եւ առաքյալների կյանք ուղղակի ցույց է տալի, որ նրանք այդ պատվիրանների մեջ են, եւ ուղղակի եւ սկզբունքներից արտադրված։ Սա կարևոր է որ մենք տեսնենք։ Մեր հատվածում եւ արդեն ժամանակ հասավ, մենք մյուս մեր ձայնագրության մեջ կսկսենք արդեն համոզմունքների մասին խոսել եւ այդտեղ շատ կարեւոր բաներ կտեսնենք։ Անձնական համոզմունքները պետք է զանազանենք բարոյական կամքի, այսինքն ուղղակի պատվիրանից եւ սկզբունքներից, եւ պետք է զգույշ լինենք, որ չլինի, որ մեր մարդկային սկզբունքները ներկայացնենք որպես Աստծո ուղղակի պատվիրան, այդ ժամանակ մենք այն կվերածենք մարդկային պատվիրանի։ Եվ սա անում էին փարիսեցիները։ Հիմա, այսինքն ավանդույթից, մշակույթից արտադրված որոշ բաներ ներկայացնում են որպես Աստծո խոսք։ Դա համար Հիսուսն ասեց՝ դուք Աստծո պատվիրանը քանդում եք ձեր մարդկային պատվիրանի պատճառով, ձեր մարդկային ավանդույթի պատճառով։ Կանադառնանք նաև սրան, այսօր նույնպես կա այս երևույթը։ Կանադառնանք սրան։ Հիմա ուշադիր եղեք, կարևոր մի բան։ Տեսեք, եկեք կանադառնանք մեր 12-րդ համարին, կարևոր մի բան ցույց տամ ձեզ։ Տեսեք, մեր հատվածում 12-րդ հատվածում Աստծո բարոյական կամքի կամ Աստծո կամքի 3 կարևոր հատկություն կա։ Սրանք հենց այնպիսի հատկություններ չեն. բարի, հաճելի եւ կատարյալ։ Ինչ է նշանակում, որն է ասում, դուք համաձայնվեք Աստծո կամքին կամ հաստատեք այն, որն է բարին, որ իմանաք որն է բարին, որն է բարին։ Բարի նշանակում է ոչ թե միտեղ բուժենք, այլ միտեղ փչացնենք, այլ հասկանանք, այսինքն երբ որ ասում Աստծո կամք, մեզ շեշտում է որը բարի է։ Որն է բարին։ Բարի չի նշանակում, որ դու մի ճշմարտություն կիրառես մեկի վրա, որին նաև կարաս վնասես։ Բարի է, եթե կիրառում ես առանց վնասելու, օգտակար լինելու։ Հետո ենք նայելու սա, ավելի խորն եք սա տեսնելու։ Որ է բարի, երբ որ ինքն ասում է Աստծո կամքը կատարեք, հետևից ասում է որ բարի է։ Այսինքն այդ կամքը երբեք որևէ մեկին չի վնասի, այն բարի է։ Այսինքն ոչ թե միտեղ բուժենք, մեկ այլ տեղ վնասենք, կամ այն հաճելի է Աստծուն, ինչ է նշանակում, Աստծուն հաճելի է։ Միտեղ ճշմարտությունը մենք ներկայացնում ենք, կամ ջարդում ենք մեկ այլ սկզբում, այսինքն այն հաճելի է Աստծուն։ Աստծուն հաճելի չի, որ մենք ինչ որ մեկին վնասենք, ճիշտ կիրառելով ճշմարտությունը։ Այսինքն սա եւ նաեւ կատարյալ, այն կատարյալ հասկացողության մասին, որ կխոսենք, ավելի խորը կտեսնենք, որ այն ընդհանուր առմամբ կարելի ասել չկա որևէ մեկ արատ այդ կամքի մեջ, կիրառման մեջ։ Սա ամենակարևորն է, որ մենք հասկանանք։ Երբ որ առաքյալը շեշտում է, նորից ուշադիր հասկացեք ինչի մասն է խոսքը։ Երբ որ առաքյալը ասում է, որ դուք քննեք կամ որ դուք հաստատեք ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը,
ցույց է տալի, որ այդ կամքը կիրառ դուք նույնիսկ ուրախանալու եք։ Այսինքն ինչի, որովհետև բարին նշանակում է, որ այդ կամքի մեջ չկա ինչ-որ մի բան, որ մյուսին ինչ-որ վնասի, այսինքն դրա մեջ կա Աստծուն հաճելի, այսինքն ինչ որ արվում է Աստծուն հաճելի է դա լինելու, այսինքն ինչ Աստծուն հաճելի չի, երբ որ ես իմ անձնականը առաջ տամ եւ վնասեմ դիմացինին, չնայած որ ճշմարտություն եմ ասում, պետք է զգույշ լինեմ ինչպես եմ ասում, մենք նայելու ենք այս ամեն ինչը, բայց այս բարին, կատարյալ եւ հաճելին նույնպես ցույց է տալի, որ Աստծո կամքը ուղղակի հռկոպալի չի օգտագործվում, այն ուղղակի պետք է հասկանանք, թե ինչ հատկություններ ունի։ Տերը ձեզ օրհնի իր փառքի համար, կանրադառնանք արդեն մյուս զանագության մեջ Աստծո կամքը զանազանելու անձնական համոզմունքներին եւ այս համոզմունքների դաշտի մեջ կտեսնենք շատ ծայրահեղություններ, որը նույնպես մեր հոգեվոր հասակը, երբ որ չի հասել, մենք կարանք մի բան սխալ ընկալենք, չնայած որ մեր հոգեվոր հասակի այդ փուլը մեզ ասում է, որ մենք ճիշտ ենք։ Եվ մենք չենք կարողանում համաձայնել, որ մենք սխալ ենք, որտեղ մեր հոգևոր հասակը թույլ չի տալիս։ Դա մեր Աստված ճանաչության ամբողջությունն է։ Ճանաչում ենք կամ սրբությունը ճանաչում ենք, բայց որոշակի օղակներում։ Օղակները դեռ լայնացած չէ, որովհետեւ մենք հասկանանք, այսինքն վստահենք Աստծուն։ Այսինքն սա կարա լինի խնդիր։ Դա համար մենք սա կնայենք Աստծո կամքը զանազանելու անձնական համոզմունքների մեջ։ Հիմա մեզ համար կարևոր բան այս ձայնագրության մեջ մենք ինչ հասկացանք, որ բարոյական կամքը կարևոր է, որովհետև Աստված մեզ չի ուզում, որ մենք քննենք նախասահմանված կամքը, այլ բարոյական կամքը, եւ բարոյական կամքը մեզ հայտնված է երկու սկզբունքով՝ կամ ուղղակի պատիրան, կամ Աստծո ճշմարտության սկզբունքներից արտադրված։ Եվ շատ կարևոր է, որ այն, որ մենք նայում ենք սկզբունքներից, որովհետեւ չգնանք ծայրահեղության մեջ, Աստծո սկզբունքներից քաղված բարոյական կամքը պետք է առաջնային զգույշ լինենք, թե ինչպես ենք քննում հատվածը, որովհետեւ ճիշտ տեսնենք հատվածը եւ ճիշտ քաղենք այդ սկզբունքները։ Տերը ձեզ օրհնի իր փառքի համար։ Ամեն։